Ինչպես է Ադրբեջանը քողարկել պատերազմում իր զոհերի իրական թիվը։ Յադելի եզրահանգման թիվը կարող է 4-ից 5 անգամ ավելի լինել։ Aurora News.am-ը գրում է։ Յադելի միջազգային լրատվականի իր վերլուծության մեջ հիմնվելով բրիտանական Economist թերթի վիճակագրության վրա, որում արտացոլվում է կորոնավիրուսային համավարակով պայմանավորված մահվան թվային պատկերը, անդրադարձել է Ադրբեջանին և գրել. Ադրբեջանի իրական կորուստները 44-օրյա պատերազմի ընթացքում կարող են շատ անգամ ավելի մեծ լինել։ Գործակալությունը հայտնում է, որ Ադրբեջանում պատերազմին հաջորդող ընթացքում COVID-ից գրանցված մահերն ավելացել են 4-ից 5 անգամ։ Հոկտեմբերին այն գերազանցեց ամսական միջին ցուցանիշը 29%-ով, նոյեմբերին 83%-ով, դեկտեմբերին 203%-ով, իսկ հունվարին 51%-ով։ Նյութի վերջնամասում Յադելին անդրադարձել է նաև Հայաստանին, նշելով, որ նույն ընթացքում համավարակի հետևանքով գրանցված մահերն մեզանում ավելացել են մոտ կրկնակի անգամ։ Մասնավորապես լրատվականը գրել է, անցյալ տարվա Արցախյան պատերազմի արդյունքներից հետո Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարեց, որ ռազմական գործողությունների ընթացքում զոհվել է 2890 մարդ և 19 համարվում են անհետ կորած։ Երկրում հոկտեմբեր-հունվար ամիսների մահացությունների թիվը գրեթե 15,000 մարդով գերազանցում է մահացության միջին մակարդակը։ Կորոնավիրուսից պաշտոնապես մահացածների թվին զուգահեռ։ Այս թվերը կարող են ցույց տալ, որ պատերազմից Ադրբեջանի իրական կորուստների թիվը կարող է 4-ից 5 անգամ ավելի մեծ լինել։ Ինչ վերաբերում է Հայաստանին, լրատվականը գրել է, որ հոկտեմբեր-դեկտեմբերին տեղի ունեցավ կորոնավիրուսի առաջին լուրջ բռնկումը, իսկ նոյեմբերին մահացությունների թիվը մեր երկրում գերազանցել է մահացության միջին մակարդակը։ Պաշտոնապես կորոնավարակից մահացածների թիվն այդ ընթացքում 2 անգամ ավելացել է։